Շարունակենք, մի շատ կարևոր ճիշտ ասել, արեցիր, անհիշեցեցիր, բան չենք ընթերցել, խոսքը գնում է ցանկալի լուրերի մասին, մենք փորձեցինք սկսել մի հետաքրքիր ավանդույթ, սակայն մոռացանք նրա մասին, չգիտեմ կհաջողվի արդյոք այդ ավանդույթը առասարակ պահպանել, բայց խոսքը գնում է ցանկալի լրահոսի մասին, այսինքն լուր, որը չի համապատասխանում իրականությանը, բայց կարող է նույնիսկ այսպես հնչելով քիչ-ինչ փոքր դրամատություն ունես նման լուրանի։ Այո, Հովհանես, իհարկե, եւ այդ միտքը ինձ տվեց այս տեսահոլովակը, որը որ բավականին ջերմ եւ բարձր դրամատություն հաղորդեց ունեն այս մարդիկ, ունեն այն երկեր, այո, պարս ու ցանկալի լուրը հենց կապված է, հենց միանգամից բխեց այս տեսահոլովակից եւ երկից հանրային խորհուրդը, հանրային հեռուստատեսային խորհուրդը որոշել է գրաքննություն մտցնել եւ իսպար բացառել բոլոր այն երկերն ու տեսահոլովակները, որոնք չեն ներառում իրենց մեջ առողջ մշակութային տարեր։ Բայց վտանգավոր այսպես հայտարարությունը հանդես եկել, որտեղ այդ ցենզի տակ կընկնի այն ողջ նաև պոպ երաժշտությունը, որը բավական այսպես սիրված եւ պահանջված է երաժշտությունը։ Պոպ երաժշտությունը եւս ունի իր մակարդակը եւ այդ գրաքննությունը կկարողանա հստակ ձևաչափով ներկայանալ, դեռ մշակվում է ծրագիրը, Հովհանես։ Այո, դեռ մշակվում է։ Իդեպ, եթե նման մի փաստ դառնար իրականություն, ապա շատ այսպես տարաձայնություններ կառաջացներ, որտեղ բազմիցս խոսում են ռաբիզ երաժշտության մասին, հա, մելիզմնելի տարերքի մասին, հայկական երկարվեստի մեջ, այնուամենայնիվ սահմանափակումներ դնել միանշանակ, կարծեմ, անիջան, նույնիսկ այդ առումով երևի թե սխալ է, հարկավոր է տալ այսպես երաժշտական ամբողջ սպեկտրը եւ մարդը թող ինքը ընտրի, որն է իր ավելի հոգեարազատ իր համար, բայց քեզ հետ միանշանակ համաձայնեմ, հեռուստատեսությունը պետք է վերցնի իր այդ պարտավորությունը, այո, ճաշակ հրամցնել, մատուցել եւ նման երաժշտություն, ինչպես ինքիչ առաջ լսեցինք, կարծում եմ պետք է եթերում լինի էլ ավելի շատ։ Եվ քանի որ այսօր գարնան առաջին օրն է, ինչի կապակցությամբ մենք չենք շնորհում այսօր, էլ կշնորհենք վաղը, եկեք եւս մեկ անգամ անդրադառնանք մի շատ հնչեղ եւ հաճելի երաժշտությանը, որը կարծում նույնպես կբարձրացնի տրամադրությունը, որը նույնպես նվիրված է, նույն եթե ոչ ամբողջությամբ գարնանը, ապա սիրոն եւ կարծում այդ տեսակի երաժշտությունները որքան շատ հնչեն, հատկապես այն երիտասարդները, որոնք այսօր ակտիվ են, լսեն այդ ամեն ինչը, կարծում եմ այդ երաժշտությունից հետո էլ ավելի հաճելի եւ հետաքրքիր կլինի խոստովանել սեր կամ պարզապես զանգել հարազատ մարդուն շփվելու համար։ Խնդրեմ, Ռոբերտ Ամիրխանյան։